Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Մարտի 23-ին դեղի պիտի ունենա Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի քիդա ժողովը Zoom հարթակով։ Փայգական ինքնություն։ Զազաներ։ Արցախի մանրադեղանուններ։ Ամարաս։ Ադրբեջանցիները քնթագոզած Զենթաղավարթի մեջ՝ քյուղադندեսական աշխատանքներ գադարող տրակտորը։ Երկրաշարժեն իդ քուզացման ծրակիր։ Բաթվի մեջ կհայդարարեն այսպես կոչված Սյունիկի Միչանսկի շինարարությունն առակացնելու մասին։ Աճակցինք Արևմտյան Հայաստանի Պետական Հերուստագայա։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը գհ հավիրեց էս մասնակցելու 2023 թվականի մարտի 23-ին գայանալիք Zoom-ի ժողովին։ Հանդիպման խորագիրը Արևմտյան Հայաստանի հայերու ինքնորոշման իրավունքը։ Նախնդրական քարոզարշավ 3։ Ժամը 19-ին Փարիզի ժամով։ Ներգայիս թրկական իշխանության դիրաբեդության դարածքին գտնվող Դերսիմ ད་րբեր ժամանակաշրջաններու յուրահատուկ դեղը սպացեցուցած է ինչպես հայերու, այնպէսալ այդ դարածքերուն մեջ հաստատված զազաներուն քյուրդերուն համար։ Կան դարածված ավանտազրույցներ, որ ճիշտ այդ Լեռնոթ Խավարինի մեջ աբաստանած է հայերու խումբը, որ 4-րդ արուն չէ ընդունած քրիստոնեությունը։ Ավելի ուշ Բավլիկյան եւ Թոնդրագյան շարժումներուն ժամանակ նույնպես Դերսիմ Աբաստարան Զարայաձե այդ խաղաթարներու հետեւորդներուն համար։ Աշխարակրական Լեռնո Թիրկը աստած է նաեւ այնտեղի փնակչության հոկեգերտվացքին վրա։ Ըմփոստությունը, խիզախությունը լայն դարածում կդաձեն Դերսիմի մեջ։ Հայտնի է նաև, որ այդ դարաշքերուն մեջ Օսմանյան գայսրության դիրաբédության հաստատում են իդ գալ Դերսիմ Շարունագաձե բահբանել Գիսանգախ թիրքը, որ ད་արբեր ժամանակներում մդահոկած է Օսմանյան դիրակալները։ Ներգայիս թրկական բեդության մեջ կընթանա հետազոտությունը, որոնց իրին մեջ կհավաքվին դերսիմի ցեղասպանության վերապերող փանավոր բաթմությունները, եւ քանի որ թրկական ճաշտոնական պաստաթուղտերուն մեջ այդ դեպքերուն մասին անգոհնակալ դվիալներ շատ դժվար է գտնել, ուստի ագանադես վերաբրողները եւ այդ փոլորին մասնագիտներուն խոստովանությունները աղբյուրակիտական արժեք ունին։ Այսպես այդ գոդորაძին մասնակցած թրքական փանագի զինվորը խոստովանած է որ իրենց հրամանատարները զազանները գոդորելու հրաման դալե առաջ այն հիմնավորած են հետևյալ երբով ասոնք հայերուն աբաստան դվողներն են եւ անոր համարալ զանոնք պետք է վերացնենք ամարասի վանքը գտնուվի արցախի մարդունի շրջանի սոսքյուղին մեջ Համացան պատմապան փավստոս ֆիզանթի վանքի առաջին եգերեցին հիմնած է Գրիգոր Լուսավորիչ 4-րդ դարու սկիզբը Եգերեցով շինարարությունն ավարտին հասած է անոր Թորան եպիսկոպոս Գրիգորիսի օրով Աննահատակված է 338 թվականին աղվանքի մեջ քրիստոնեությունը տարածած ժամանակ եւ թաղված ամարասի մեջ Հինգերորդ դարուս Քիսպը Մեսրոպ Մաշտոց փածած է Ամարասի մեջ առաջին հայկական դբրոցը, բանը որ հիմք դրած է հայկական մատենակրության դարածման։ Այդ ժամանակեն Ամարաս հայաստանի ամենեն խոշոր գրոնական եւ մշակութային գետրոններෙන් դարձավ։ Ամարասի վանքը բազմիցս կողոպտված եւ քանթված է 아րաբական եւ մոնղոլական աստմադագություններու ժամանակ, այդ թวิน Լենգ Թեմուրի քլխավորած մոնղոլ-թաթարական հորտաներու ներխուժման ժամանակ։ Երբ արևելյան Հայաստանը միացվա ծեր Ռուսիո, ամaras ունենալով բավական ուժեղ ճշտبانական համագարք, Զարայա ձեր որբես ամրոց։ Դակավին 18-րդ տարուն Վարանթայի Մելիք Շահնազար 2-րդ հարթավայրին մեջ գտնվող Վանքը անարիք դարձնելու նպատակով անոր շուրջ բավական բարձր բադեր գառուցած է առանց որևէ անձքերու։ Ամարաս, ինչպես նաև Շարկմա այլ բاطմական հուշարձաններ, դուժա ձե Արցախյան բادرազներու ժամանակ ադրբեջանական գողմի նպատակացած հրեդագոծություններ են։ Երևանը անցավ ադրբեջանական զորքերու դիրաբեդության ցակ, քանտվեցավ Սուրբ Գրիգորիսի Թամփարանը։ Հետակային ամարաս վերաթարցվել իս հայկական արակելական եկեղեցվո։ Այդ ժամանակալ ըսկսան վանկի վերագանքնողական աշխատանքները։ Արցախի ներքին ղորձոց նախարարությունը կհաղորդի, որ մարտի 19-ին ադրբեջանական մարդական թիրքեր են հերհեր քյուղի փնագիչի ուղությամբ գրագոցներ արձակված են։ Երբ ան քյուղադندեսական աշխատանքներ կգադարեր տրակտորով։ Մարտի 10-ն, իննժամը, 14:15-ին ոստիկանության Մարդունի շրջանային բաժնի Գարմիշ Շուգայի բաժանմունքեն հայտնաձեն, որ ժամը 13:50-ի գողերը Հերհեր Քյուղի 34-ամյա Բնագիջ Համբարձումյան Թաղավարտ Քյուղի վարչական դարածքին մեջ Բելարուս մագնիշի տրակտորով ցյուղադնտեսական աշխատանքներ գாதாரած ժամանակ Մոդագա ադրբեյջանական մարդական թիրքերեն հրացկային զենքերով անգանոն գրագոցներ արցակված են տրակտորին ուղությամբ։ Կյուգադին دەսական աշխատանքները թաթրեցված են դուժացներ չգան նշված է հաղորդակրության մեջ թեփքի մասին հաղորդակրությունը փոխանցվա ձե ռուս խաղաբահներուն գդեգացնե արցախի ոստիկանությունը Փետրվարի 6-ի երբաշաշային իդք բռնազավթված Արեմդյան Հայաստանի մեջ մեծ տապ արածի արդակախտի շարժումը Այնպիսի բաճարներ, ինչպիսիք են բնակարաններու բացակայությունը, վրաններուտակ ապրելու անհարմարավետությունն ու դարագան գարիկներու փավարարման դժվարությունները արդակախտի ընդամենը դեսանելի գոմն են։ Սակայն անոր հիմնական բաճարը pédagogական քաղաքականությունն է, որը դարբերի ագրնհայտ բաճարներն են։ Երկրաշարժෙන් դուժած քաղաքներուն մեջ աբրող մարթոց բռնի արդակախտը գգրես ժխտողականության եւ ուզացման քաղաքականության հատկանիշ։ Դիկրանագերդի քաղաքաշինության գոմիդեի համանախակա Բերիվան Գյուներ աշատրություն հրավիրելով այն փաստին վրա, որ արթարություն եւ զարքացում եւ ասկայնական շարժում գուսացություններեն գազմված կառավարությունը արդագարգ իրավիճակներու նախարարության օկնոչամ դարաձաշրջանին մեջ աբրող մարթոց ըստիպեց քաղթել դեպի արեմուտք, այսպես կշարունակե։ Անհրաժեշտ է դիտարկել Այդը, Մուղլա, Իզմիր, Անտալիա եւ Մարդին նահանգները՝ ուր ղարավարության գողմե դարիներ շարունակ արթունափերության եւ ուժանույթի Նշելով արդակախտի անմիջական գաբը ու զացման քաղաքականության հետ, Գյուเนշ Անոր բադմագան նախաբադմությունը գտնահատե այսպես։ 1500-ականներուն Յավուս Սուլտան Սելիմ Հայերուն, Քյուրդերուն եւ Ալևիներուն հանդեպ իրակորձեց դեղահանման քաղաքականություն, որը շարունակվեցավ հանրապետության ժամանակաշրջանին։ Հարգatir արդակախտի քաղաքականությունը հիմայալ գիրականացվի բեդության գողմե, որոնց церկովալ դեղի ունեցավ այս երկրաշարժը։ Երգրաշարժը գտիծվի որbest հնարավորություն ավարտին հասցնելու 500 տարի չավարտած ուզացման քաղաքականությունը Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը իր դարբեր խողովակներով բազմիցս անդրադարձած է թրկական իշխանություններում գողմե դարվող ուզացման քաղաքականություն, բայց դերին է նշել, որ այդ ճանկերը այլևս իզորու չեն գանկնացնելու իր սեփական դարածքին մեջ աբրող փնիկներու ցեղային ենթակիտակցության գալու կորձընթացը եւ ոչ ներքին քախտը, ոչ բարդադրված արդակախտը գրնան խանքարել հայ ցեղը վերագտնելու իր արմատները եւ դեր գանկնելու արեմտյան դյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիի գոչման եւ անգեփփող բոլոր իրավունքներուն։ Մենք մեկ անգամ եւս զսկսսուշացնենք թրկական իշխանությունները, որ զուր չանկեր չձախսեն ուրիշի բédության եւ քնիկ ժողովրդին դիրանալու համար։ Ադրբեջանի վարչապետ Ալի Ասադով հերթական սաթրիջ Հայդարարությամբ հանդես եկաձես Յունիկի միջանցքին վերապերյալ։ Ինչպես կդեղեկացնի ապա կորձակալությունը ասադով խորհրդարանին մեջ ներկայացնելով 2022 թվականի իգարավարության կորձունեության մասին հաշվետվությունը հայդարարadze միջάσկային եւ դարածաշրջանային փոխադրական շվակիտական միջանցքներու մասնավորապես Սյունիկի միջանցքի փացման մեծ նշանակության մասին։ Բաքվի իշխանությունը Սյունիկի միջանցքի ծիրին մեջ կշարունակի իր դարածքին մեջ անհրաժեշտ ենթագարուցվացքի ըստեղման աշխատանքը։ Հորադիս աղբենդ երկաթուղի շինարարության աշխատանքները գադարվաձ են 38%-ով, իսկ Հորադիս Ջաբրայլ Զանգիլան աղբենդ Մայրուղին աշխատանքները 74%-ով։ Երկու ճանաբարներու շինարարությունը՝ Բիդի Ավարդի 2024 թվականին դեղեկացուցած է Ասադով։ Հիշեցնենք, որ Սյունիքի միջանց կսելով նգադի Գառնովին դարածքային նկերդումները Հայաստանի Հանթեփ Արևմտյան Հայաստանը չնտունի միջանցկային որևէ դրամապանություն եւ սադրիչ կորագե այս հայդարարությունները։ Ալիอา Սադովի երազանքները շատ կարեւոր են Արևմտյան Հայաստանի իշխանության համար, միայն թե միջանցք հասկացություն ունի միջազգային իրավունքին մեջ եւ ոչ անգամ դարձ կամ ցեղասպանություն հասկացություն։ Ադրբեջանի Կառավարությունը բադասխանացությունը դի ընդարգվի 1920 թվականներին ոչ միշտ օրս իրականացված հայերու ցեղասպանության եւ հայկական ժարագունության ոչնչացման համար։ Սիրելի հայրենագիտներ, Արեմտյան Հայաստանի Պեդագոգ Հերուստագայանը երգար դարիներ գշարունագե իր կորձունեությունը Արցած հարթակի վրա, ցեզի բարգևելով բազում հետաքրքրական բահեր։ Այստեղ գրնակ ցանոթանալ Արեմյան Հայաստանի հารուտ պատմության, մշակույթին եւ քաղաքական անցուդարձին։ Մեր հերոստագայանը ամենց ցանկ իքորց կտնե, որբեսի աշխարի դարբեր անգյուններ նաբրող հայրերը իրազեկվին մեր բռնազավթված հայրենիքին, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության եւ Արցախի մեջ դեղի ունեցող իրաթարցություններով հնարավորություն գուդա իրար ավելի մոդիգեն ջանչնելու, ինչպես նաև ավելի դեղյակ լալու մեր իրավունքները միջազգային ադիաններ ու մոտ պաշտպանելու կորձին։ Ձեր աչակցությունը կգնա ավելի բարձրացնել մեր Հերուստագայանի աշխատանքի արդյունավետությունն ու ворագը։ Շարունակեցեք մնալ մեր հետ, իսկ մենք ցեզի համար পিডի աբահովենք թարմ եւ հետաքրքրական դեղեկատվություն։ Միասին մենք կգնանք ավելին։ Այժմ միասին ունկնդրենք Աշուխ Շահենի Yes ENH-ի Թուրը Գերթամի երկը Մանիկ Գրիգորյանի կդարմամբ։ ای دنگ کردم اخوسم هایره نراشمی حادار ند و گیرگونی هایره نرا سیرا آنچ սկաններ մեր այսօրվան լրահոսը ինչ նոր հանդիպում մնացեք բարիավ